Ամբողջ օր անցնում է, ես աղոթք չեմ անում։ Օրինակ, առավոտ արթնացա, աղոթք չեմ անում, նախաճաշեցի, աղոթք չեմ անում, տնից դուրս եկա, աղոթք չեմ անում, եկա եկեղեցի, աղոթք չեմ անում, մարդիկ գալիս են, ասում են՝ «Տեր հայր, աղոթի ինձ համար», ասում եմ՝ «Ես աղոթք չեմ անում»։ Հա։ Գալիս է երեկոն, ես գնում եմ տուն եւ սկսում եմ աղոթել։ Ասում եմ՝ «Իմ աղոթքի ժամն է։ Յա, ժամը 9-ը իմ աղոթքի ժամն է, ինձ չխանգարեք»։ Կողքից ժողովուրդը հավաքվում են, ընտանիքի, լավ էլի, արի, էս ինչ գործը տանը մնաց, բան չէ, ոնց։ Իմ աղոթքի ժամն է, ես Աստծուն ասել եմ, որ 9-ին պիտի աղոթեմ, ես մեղք կգործեմ։ Մեղք է, որ ամբողջ օրը մինչև ժամը 9-ը Աստված համբերատարորեն սպասում էր իմ աղոթքին։ Այդ ա մեղք էր, որ Տերը համբերատարորեն սպասում էր։ Ասում էր՝ տեսնեմ, մի հոգի էլ ուղարկեմ, ասեմ՝ գնա ասա աղոթք արա իմ համար, տեսնեմ պիտի աղոթի, թե չէ։